Բարև ձեզ, բարև ձեզ, սիրելի բարեկամներ, հույսով եմ լավ եք։ Այսօր շատ հետաքրքիր եթեր եմ ես ձեզ համար նախապատրաստել, որը նվիրված է լինելու խավարումների միջանցքի ավարտին և մայիսի 16-ի լուսնային ամբողջական խավարմանը։ Կվերլուծենք, նաև կանխատեսումներ կլինեն կենդանակերպի բոլոր նշանների համար։ Եվ բացի այդ նախատեսում եմ ներկայացնել նաև փայտե օձի ամսվա մասին շատ հետաքրքիր նյութեր, թե որ հատվածներն են տան բարենպաստ, որոնք են անբարենպաստ, որ այսպես օրեր ավելի լավ է սկսել նոր գործեր, կամ գիտեք, որ հիմա նամանավանդ Մերկուրին հետ ընթաց է ըստ չինական մետաֆիզիկայի, որ օրերն են ավելի բարենպաստ նոր ինչ-որ գործ սկսելու համար, կամ նախապատրաստվելու համար ինչ-որ գործունեության համար կամ բուժման համար, ինչպիսի օրեր են հարմար։ Եվ ահա, ուզում եմ հիշեցնել սիրելի բարեկամներ, որ շարունակվում է հետընթաց Մերկուրի ստվերային շրջանը, այսինքն հատկապես անբարենպաստ է ինչ-որ նոր նախաձեռնություն սկսել այս ժամանակահատվածում, այնպես որ եթե դուք պլաններ ունեք ինչ-որ նոր գործ, այսինքն սկզբունքայնորեն նոր, որ դուք երբևէ այդ գործունեությամբ չեք զբաղվել և չեք արել նման գործունեություն, դա ցանկալի չէ սկսել ըստ վերային Մերկուրի ժամանակ և հետընթաց Մերկուրի ժամանակ հատկապես։ Իմիջալոց ասեմ, որ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքում արդեն բավականին շատ դիտումներ ունի այդ վիդեոն, արդեն լույս է տեսել հետընթաց Մերկուրին նվիրված հետաքրքրագույն վիդեոն, որտեղ կան կանխատեսումներ բոլոր աստղակերպի նշանների համար, նաև ընդհանրապես նկարագրված այդ ժամանակահատված, այս տվերային ժամանակահատվածն է նկարագրված և պետք է ցանկալի է դիտեք, որպեսի պատկերացում կազմեք, ինչ կարելի անել, ինչ չի կարելի, որ ասենք գործունեությունը առավել բարենպաստ է, որը անբարենպաստ է, որպեսի հետագայում չունենաք խնդիրներ, սիրելի բարեկամներ, որտեվ մի քիչ բարդ հատված այդ հետընթաց Մերկուրին և այսպես ստվերային ստորջիրյակ հարերը շատ են այնտեղ։ Ես հիմա հղումը կներկայացնեմ ալիքիս, եթե դուք ինչ-որ անհասկանալի պատճառով բաժանորդագրված չեք ալիքիս, անպայման բաժանորդագրվեք, որպեսզի միշտ տեղյակ լինեք թե կենդանակերպի կանխատեսում նշանների համար կանխատեսումների, թե ընդհանրապես մոլորակների տարանցումների, նրանց դիրքերի փոփոխությունների, թե ինչ գործունեություն, որ գործունեություն հատկապես բարենպաստ, որը ամբարենպաստ և անբարենպաստ, ընդհանրապես շատ հետաքրքիր ինֆորմացիաներ կան, նաև բազմաթիվ կանխատեսումներ, այդ թվում քաղաքական դաշտի վերաբերյալ, քաղաքական և ռազմաքաղաքական զարգացումների վերաբերյալ ես ունեմ այդ ալիքի վրա։ Հարգելի Աննե, հարցնում է Հասմիկը, այդ ընթաց Մերկուրի ժամանակ կարելի է ինքնաթիռի տոմս գնել։ Սիրելի Հասմիկ, այո, դու կարող եք իհարկե գնել, ինչ խոս, կարճատև ճամփորդությունները խնդիր չեն, պարզապես հնարավոր է ռեյսերի ինչ-որ ուշացումներ, թռիչքների հետաձգում, ահա այս ամենը դուք պետք է հաշվի առնեք այդ ընթաց Մերկուրի հետ կապված։ Այժմ ես հղումը կներկայացնեմ, սիրելի բարեկամներ, և ով չի դիտել այդ վիդեոն, անպայման խնդրում եմ դիտեք, որպեսի սենց ավելորդ հարցեր չլինեն և ամեն ինչ ես այնտեղ պարզ հստակ բացատրում եմ։ Այս ալիքի հղումը ես այժմ կտամ ձեզ, դու կգտնեք այդ վիդյոն, որը նվիրված է հետընթաց Մերկուրին, անդա տեսնում է, կրկնվում եմ, որովհետև Մերկուրին հետընթաց է։ Մի քիչ սպասենք, մինչև մեր լսարանը հավաքվի և նոր անցնենք արդեն բուն թեմային։ Ահա հղումը, սիրելներս, և կարող եք մանրամասն դիտել այնտեղ առկա վիդյոն,
Եվ հիշում եք անցած եթերի ժամանակ ինչ տեխնիկական խնդիրներ առաջացան, անընդհատ կապը տատանվում էր, անընդհատ ինչ-որ ընդհատվում էր եթերը, եւ սա եւս պատահական չէ, որտեղ շատ բնորոշ է հետընթաց Մերկուրին, ասեմ ձեզ։ Այո։ Եվ բարձապես ուզում եմ ներկայացնել ձեզ ինչպես կարող է հենց կյանքում աշխատել հետընթաց Մերկուրին, այսինքն կոնկրետ իրավիճակի վրա ուզում եմ ձեզ ներկայացնել։ Ես գիտեք, որ տարվա սկզբում այսպես որոշում կայացրեցի նաև ներկայանալ TikTok հարթակում, եւ այսպես պայմանավորվածություններ ձեռք բերվեցին, պայմանագիր ստորագրեցի ոշակի կազմակերպության հետ, որը այդ գործունեության մեջ ինձ պետք է օժանդակեր, օգներ։ Դա տեղի ունեցավ, սիրելի բարեկամներ, այս տարվա փետրվարի 3-ին, երբ Մերկուրին դեռ հետընթաց էր։ Դե ուղղակի ժամանակային առումով մենք չենք տեղավորվում, եւ այդ պատճառով որոշեցինք հենց այդ ժամանակ այդ պայմանագիրը անպայման ստորագրել։ Դե ինչ ասեմ, բնականաբար դա երկար չտևեց, ընդամենը տևեց 2 շաբաթ, իմ այսպես ասած ակտիվ TikTok-յան գործունեությունը։ Շատ կարճ ժամանակում ես խզեցի այդ պայմանագիրը, ինչ հանգամանքներից ելնելով, եւ ինչն էր հետաքրքիր, որ կրկին, այժմ կրկին Մերկուրին հետընթաց է, եւ մայիսի 11-ին, երբ արդեն Մերկուրին հենց նոր էր սկսել իր հետընթաց շարժը, գիտեք, որ ամսի 10-ից է սկսել, չէ՞, հետընթաց շարժը, անսպասելիորեն անակնկալ կերպով ես առաջարկություն ստացա կրկին առաջխաղացում կատարել TikTok-ում, մեկ այլ իհարկե կազմակերպությունից, ու շատ զարմանալիորեն այսպես վերսկսեցի իմ գործունեությունը TikTok-ում։ Ես հիշեցի, նեմ, որ TikTok-ում դուք եւս ինձ կարող եք հետեվել astromix.arm edge-ում, edge-ի շրջանակներում։ Հետաքրքիր է, եթե կա ցանկություն, անպայման միացեք նաեւ ինձ TikTok-ում, նաեւ Instagram-ում, սիրելի բարեկամներ։ Այսինքն տեսնում եք, որ այդ հետընթաց Մերկուրին ոնց է կրկին վերադարձնում այդ հին, այսինքն մի գործունեություն, որը ես երբեք չեմ իրականացրել, այսինքն TikTok հարթակում երբեք ես ներկայացված չեմ եղել։ Ես սկսեցի հետընթաց Մերկուրիի ժամանակ, եւ հետընթաց Մերկուրին ինձ ասեց, կներես, դու դեռ սխալ ժամանակ ես ընտրել նոր գործունեություն սկսելու համար։ Եվ ահա ամիսներ անցան, այսինքն անցավ 4 ամիս, եւ Մերկուրին կրկին դարձավ այդտեղ, եւ այդ ժամանակ նորից վերսկսվեց, այսինքն սա իհարկե արդեն կարելի է հետընթաց Մերկուրիի ժամանակահատվածում, սիրելիներ, դուք կարող եք իհարկե վերսկսել այն գործունեությունը, որը դուք անում էիք մինչ այդ, այսինքն վերսկսելու համար ինչ որ գործընթաց դուք կարող եք, բայց նորից սկսել կամ ինչ որ նոր կներեք, նոր գործ սկսել, դա իհարկե խնդիրներ կառաջացնի ձեզ մոտ, եւ ինչպես եղավ փետրվարին ինձ հետ, ես այդ կազմակերպության հետ համագործակցեցի ընդամենը 2 շաբաթ, որից հետո խզեցի պայմանավորվածությունը, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով։ Այսինքն տեսեք, ոնց է ազդում հետընթաց Մերկուրին։ Ահա այսքանը, ես հույսով եմ արդեն բոլորը հավաքվել եք, ես շատ հետաքրքիր իմիջալոց նյութեր եմ նախապատրաստել, ես խնդրում եմ անպայման դիտեք այս եթերը եւ տարածեք, եթե այդեն հնարավորություն դուք, որտեղ շատ հետաքրքիր նյութեր են, շատ էսպես բացառիկ, ես կասեի նյութեր են, չկրկնվող նյութեր են, որևից այդտեղ սա դուք չեք հանդիպի անպայման դիտեք, չեք փոշմանի, սիրելի բարեկամ։ Եվ այսպես գիտեք, որ ավարտին է մոտենում մեր այս գարնանային խավարումների միջանցքը, որովհետև գիտեք, որ ամսի ապրիլի, ու 30-ից ավելի շատ մեր ժամանակով ապրիլի 30-ի լույս 1-ի, մայիսի 1-ի գիշերը, երբ տեղի ունեցավ այդ արևային խավարումը, սկսվեց խավարումների միջանցքը այս տարվա գարնանային, եւ մայիսի 16-ին Երևանի ժամանակով ժամը 8:11 առավոտյան, սիրելի բարեկամ, ներսա լինելու առավոտյան,
Սիրելի Արեք, Մերկուրի հետընթացը շարժը ավարտվելու է հունիսի 3-ին, ես խնդրում եմ ձեզ դիտել անպայման վիդեոն եւ այնտեղ ամեն ինչ մանրամասն ես ներկայացնում եմ, այդ ստվերային շրջանը շատ հետաքրքիր վիդեո է, շատ մանրամասն այսպես ես այստեղ ներկայացնում եմ։ Եվ մայիսի 16-ին կրկին հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով 8:11 րոպե առավոտյան տեղի կունենա ամբողջական լուսնի խավարում և կավարտվի խավարումների միջանցքը։ Գարնանային իհարկե դա չի նշանակում, որ դրանով խավարումների ազդեցությունը մեր վրա կվերջանա։ Ընդհանրապես խավարումները ազդում են շուրջ 6 ամսվա ընթացքում, իսկ եթե նրանք համընկնում են ձեր հորոսկոպի կարևորագույն կետերի հետ, նրանք կարող են ավելի երկար ժամանակի վրա ազդեցություն ունենալ, այսինքն տարիների վրա, և հատկապես պետք է հաշվի առնել, որ այս խավարումը, սիրելիներս, ամբողջական է, ճիշտ է, մենք չենք տեսնի այդ խավարում, այսինքն մեր հարթության վրա աշխարհագրական այդ կոորդինատներում չի երևալու, բայց նա հիմնականում կտեսնեն հարավային կիսագնդի, հարավային Ամերիկայի բնակիչները։ Եվ այն ու ամենայնիվ, սիրելի բարեկամներ, խավարումը ամբողջական է, դա նշանակում է, որ մեծ ազդեցություն կլինի, հատկապես էմոցիոնալ ոլորտի վրա մեծ ազդեցություն, այսինքն շատ էմոցիոնալ, շատ զգացմունքային, շատ այսպես, ով որ լարված է, ով որ ինչ-որ նևրոզներ ունի, հոգեկան ծանր ապրումների մեջ է, նրանց վրա հատկապես շատ մեծ ազդեցություն կունենա այս խավարումը։ Լուսինը, սիրելի բարեկամ, այդ ժամանակ լինելու է Կարիչում, արևը գտնվելու է Ցուլաստղակերպի 25 աստիճանում, իսկ լուսինը գտնվելու է դրա դիմաց Կարիչի 25 աստիճանում, դե իհարկե գիտեք Կարիչում լուսինը իհարկե նա վտարված է, նա թուլացած է, վատ վիճակում է գտնվում, դրա համար ինքը այս խավարումը ազդելու է մեր էմոցիոնալ վիճակի վրա, մեր առողջական, ով որ ունի առողջական քրոնիկական խնդիրներ, դրա վրա է ազդելու, և առհասարակ այդ օրը, այսինքն մայիսի 16-ին վաղը ցանկալի չէ ինչ-որ լարված գործունեություն, ինչ-որ ակտիվություն, դա վատ բացական ազդեցություն կունենա ձեր առողջության վրա։ Սիրելի բարեկամներ, ես բոլոր նշանների համար կանխատեսումները նախապատրաստել եմ, խնդրում եմ լսեք, հիմա նախաբանը ես ավարտեմ և կանցնեմ կանխատեսումներին, ես տեսնում դեռ լսարանը ամբողջությամբ հավաքված չէ մեր սիրելիներ, այդ պատճառով դեռ նախաբանն եմ ներկայացնում, բայց այնուամենայնիվ շատ հետաքրքիր է ինքը։ Նայեք, տեսեք, նմանա, եթե դուք ուզում եք իմանա կոնկրետ ձեր դեպքում ինչպիսի ազդեցություն կունենա այդ խավարումը, ապա դուք պետք է վերհիշեք, թե ինչ է ձեր հետ տեղի ունեցել 2003 թվականի ամառ գարուն այդ ժամանակահատվածում, որովհետև 2003 թվականի մայիսի 16-ին Երևանի ժամանակով 8:40 րոպեին եվս տեղի էր ունեցել նմանատիպ խավարում, սիրելի բարեկամներ, հենց այդ նույն օրը, շատ հետաքրքիր է, որ նույն օրն էր տեղի ունեցել այդ խավարումը, ես պարզապես, ես հիմա վերհիշեմ, դա շատ հետաքրքիր զուգադիպություն է, և դա պատահական չէ, սիրելի բարեկամներ, ինչու պատահական չէ, որովհետև այն իրադարձությունները, որոնք այդ ժամանակ ձեր հետ 2003 թվականին տեղին ունեցել, նմանատիպ իրադարձություններ կարող են կրկրվել այժմ։ Ես հիմա վերհիշեմ այդ խավարումը, ինչ խավարում էր, բայց ես այսպես նախապես նայել էի և շատ ինքը մոտ էր այս խավարմանը, դիրքերով և ընդհանրապես շատ հանգամանքներով։ Հանգամանքներով այսպես մոտ էր։
Այո, սիրելի բարեկամներ, հենց այդ նույն աստիճանում ցուլ կարիճ 25 աստիճանում հիմա է լինելու այդ խավարում, իսկ 24 աստիճանում եղել է 2003 թվականին, մայիսի 16-ին, Երևանի ժամանակով 8:40 րոպեն եղել է այդ խավարումը։ Շատ հետաքրքիր, որ կան բավականին ընդհանրություններ այս խավարումների միջև։ Նախ աստիճանը, հետո այսինքն համարյա նույն աստիճաններում են տեղ ունեցել, հետո հետաքրքիր զուգադիպությունը ես նկատեցի, որ Նեպտունն ու Մարսը միացած են, երկու դեպքերում էլ այդ իլյուզիաներ ստեղծող Նեպտունը միացած է ռազմատենչ Մարսի հետ, շատ հետաքրքիր զուգադիպություն է։ Այս խավարման ժամանակ Նեպտունն ու Մարսը միանում են ձկնեժում, այսինքն ավելի հզոր է Նեպտունը, իր այսպես հոգեբանականն է շնչանքով, ազդեցությամբ մարդկանց վրա, իսկ նախորդ խավարման ժամանակ երկուսն էլ իհարկե միջին ուժնության էին այդ մոլորակները, որովհետև նրանք գտնվում էին ջերհոսում, Նեպտունն ու Մարսը գտնվում էին ջերհոսում, դե դա ազատության ինչ-որ ձգտում է, ազատագրման ինչ-որ ձգտում է տալիս էսպես, իսկ այժմ ավելի շատ էսպես կոնսերվատիվ խավարում է, սիրելի բարեկամներ, կոնսերվատիվ խավարում է, իհարկե այն ժամանակ էլ նույնպես ես տեսնում եմ այդ կոնսերվատիզմը։ Լավ, հիմա մի փոքր քննարկենք այս քարտեզը, մի երկու րոպե ես վերլուծեմ այս քարտեզը, որ ավելի պարզ լինի ձեզ համար։ Այս տարվա, այսինքն մայիսի 16-2022 թվականի լուսնային խավարումը ամբողջական, այստեղ քարտեզը բաղկան հետաքրքիր է, ծագող նշանը գտնվում է խեց գետնում, սիրելի բարեկամներ, քան որ ծագող նշանը խեց գետնում է, դա նշանակում է լուսնի ազդեցությունը այստեղ ավելի հզոր է այս խավարման դեպքում։ Եվ լուսինը իհարկե վատ վիճակում է գտնվում, դա վատ է, դա նշանակում է հիասթափություններ կարող է լինեն, ինչ-որ բարդ էմոցիոնալ իրավիճակներ, նա անմանավանդ, եթե հաշվի առնենք, որ սև լուսինը չարաբաստիկ ծագող է, այսինքն նշանակում է ինչ-որ խարդախություններ կարող է լինեն, ինչ-որ անճշտություններ կարող է լինել, խնդրում եմ այդ օրը վաղը որևիցե գործարք դուք չկնքեք, որովհետև խարդախության հավանականությունը բավականին բարձր է, քանի որ սև լուսին է նաև քառակուսի է կազմում Յուպիտերի հետ, որը որ դա օֆիցիալ ինչ-որ կառույցներն են, իշխանություններն են, շատ վատ է այս քառակուսին, որ այստեղ ես տեսնում եմ։ Մյուսը բավականին հզոր է 10-րդ տունը, դա իշխանության տունն է, այստեղ գտնվում է 4 մոլորակ, Մարսը, Նեպտունը, Յուպիտերը և Վեներան, իհարկե բացառությամբ Մարսի Նեպտունի միությունից շատ բոլորը կասեմ, շատ այսպես դրական տպավորություն է իբրև թե թողնում 10-րդ տունը, իշխանավորների տունը է դա, բայց Մարսի ու Նեպտունի միությունը խոսում է այն մասին, որ ինչ-որ անարդարություն կա, ինչ-որ կա խապկանք, այսպես կարելի ասել, որտեղ ընդհանրապես Նեպտունն ու Մարսը երբ միանում են, առաջանում է այսպես գործողությունը, ցանկացած գործողությունը այսպես ոնց որ թե կորչում է նրա, կորում է նրա նպատակասալացությունը, այսինքն ոնց որ թե կա այդ գործողությունը, բայց վերջնակետը ինչ-որ չի երևում այդ գործողության, ոնց որ թե քայլերի գործողությունների էներգիան ծրվում է Նեպտունի կողմից, եւ այդ պատճառով ոնց որ չի հասնում իր նպատակակետին, ցանկացած գործողություն, այնպես որ այս վաղը հատկապես որևիցե կարևոր գործողություն դուք մի ձեռնարկեք, անհատական մակարդակի վրա գործնական ոլորտը այդքան էլ բարենպաստ չի լինելու վաղը։ Յուպիտերն ու Վեներան իհարկե այստեղ լավ վիճակում են, դրանք բարերար մոլորակներ են, լավ մոլորակներ են, գիտեք արդեն Յուպիտերը մուտք է գործել խոյ, դրա մասին մենք մանրամասն խոսել ենք անցած եթերի ժամանակ, եւ Վեներան նույնպես խոյն, այսինքն մի կողմից կա ցանկություն ակտիվ գործողությունների, մյուս կողմից Նեպտունը անընդհատ այդ Մարսի էներգիան այսպես գողանում է, չի թողնում, որ Մարսը ինչ-որ ակտիվ քայլեր ձեռնարկի, դա բավականին բարդ հակասական այսպես իրավիճակ է ստեղծում հենց, եւ հատկապես դա իշխանությանն է վերաբերում, 10-րդ տուն իշխանության տունն է, դա վերաբերում է իշխանությունների։
Եվ մյուսը այստեղ 7-րդ տունն է։ 7-րդ տունը թշնամիների տունն է, սիրելի բարեկամներ, դուք գիտեք, եւ թշնամիները բավականին հզոր են, որովհետեւ Սատուրնն է ղեկավարում 7-րդ տունը։ Իսկ Սատուրնը չարաբաստիկ շարունակում է գտնվել ջրհոսում, սիրելի բարեկամներ։ Սիրելի Անուշ, ես ձեզ ողջունում եմ։ Այժմ մի քիչ էլ վերլուծեմ այս քարտեզները եւ կանցնենք կենդանակերպի կանխատեսումներին։ Ուրեմն սա մենք պատկերացրեցինք, որ ինչ տեղի է ունենում։ Այսինքն, տեղի է ունենում նա, որ մեր դիրքերը ընդհանրապես պետական, պետության պետական ապարատի թույլ են, Լուսինը թույլ է, քանի որ Լուսինը ղեկավարում է այդ քարտեզը։ Իսկ թշնամական դիրքերը հզոր են, որտեղ Սատուրնը գտնվում է ջրհոսում, եւ Սատուրնը ցավոք չարաբաստիկ Սատուրնը, որ առաջացնում է սահմանափակումներ, սահմանների հետ կապված փոփոխություններ կարող առաջացնել, կամ ինչ որ իրավական խառնաշփոթ է ստեղծվում, այսինքն սահմանադրական ինչ որ օրենքների խախտում կամ փոփոխություն կարող է լինել, օրենքի փոփոխություն է նշանակում այս վիճակը։ Եվ ինչն է հետաքրքիր, որ երկու լուսատուների հետ էլ կազմում է լարված քառակուսի։ Սա նշանակում է, սա աստղաբանության մեջ կոչվում է դժբախտության կնիք, սիրելի բարեկամներ, եւ այսինքն շատ լարված զարգացումներ են մեզ սպասվում մոտակա ժամանակներում, եւ որը պայմանավորված է հենց մեր թշնամիների բուրըն գործունեությամբ եւ ակտիվությամբ։ Սա այսքանը։ Նաև բավականին ուժեղ է մարդկանց կոնսոլիդացիան, միավորում, այսինքն մարդիկ պայքարելու են այդ չարը, որոշումների դեմ բոլորը պայքարելու են, եւ ինչու, որովհետեւ Ուրանը գտնվում է հանրային 11-րդ տան, այսինքն սպես հանրային զարթոնք, հանրային, նու այստեղ չեմ կարող ես ասել, որ լինելու է հեղափոխություն, պարզապես լինելու է երկարատև հանրային շարժում այդ բացական երևույթների դեմ։ Սակայն, քանի որ Մերկուրին հետ ընթաց է, ես արդեն նշել եմ այդ վիդեոյում, եթե դիտեք ալիքիս վրա վիդեոն, ես այնտեղ մանրամասն խոսում եմ, որ ցավոք դա չի հասնելու արագ իր արդյունքին, այդ հանրային բողոքը ինքը դեռ չի հասնում իր գագաթնակետին։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, սիրելի բարեկամներ, եթե մենք անդրադառնանք նախորդ նմանատիպ լուսնային խավարմանը, որը տեղի ունեցել 2003 թվականի մայիսի 16-ին, նույն օրը, համարյա նույն ժամին, տեսեք 8:40 րոպե, ամենը կես ժամ տարբերությամբ, դա շատ բացառիկ երևույթ է։ Ահա, եթե դուք հիշեք, ինչ էր տեղի ունենում այդ ժամանակ, եթե հիշեք Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանի վեր ընտրվելը, այսինքն երկրորդ սրոկն է սկսվել նրա մոտ, մարտի 5-ին Ռոբերտ Քոչարյանը վերընտրվեց Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնում։ Շատ հետաքրքիր է, եւ նաեւ Մերկուրին այդ ժամանակ, սիրելի բարեկամներ, եւս հետընթաց էր, այսինքն հետընթաց Մերկուրիի ժամանակ, ինչի ասած է, որ հնարավոր չէ ինչ որ նոր լիդերների մեի հայտ գալը, եւ նոր ինչ որ սկզբունքայինորեն նոր շարժումների ձևավորում, այսինքն հնարավոր է այդ 88-ին ստեղծված այդ ձևավորված Ղարաբաղի իրան շարժման վերածնունդը, բայց նոր լիդերներ, նոր ինչ որ գաղափարներ դեռ չկան, չի կարող դա լինել հետընթաց Մերկուրի ժամանակ։ Այսինքն սա մի քիչ մտահոգիչ է, այս հանգամանքը, որ նմանատիպ այդ խավարումն է տեղ ունեցել 2003 թվական, որովհետև նշանակում է ինչ որ առաջընթաց չկա, շարժ դեպի առաջ, դեպի նոր ինչ որ նվաճումներ չկա։ Սա իհարկե եւ սա նշանակում է, որ դեռևս ընթացք է անհրաժեշտ, որպեսզի զարգացում է անհրաժեշտ, որպեսզի վերջնական ձևավորվի ինչ որ նոր սկզբունքայինորեն նոր գաղափարախոսություն, նոր ինչ որ լիդերներ ի հայտ գան։ Եվ հետաքրքիր է, որ այդ 2003 թվականի խավարման ժամանակ, մայիսի 16-ին, նույնպես որ մայիսի 16-ին Խիրոնյան, Խիրոննել է Խոյ աստղագերպում, այդ Խիրոն աստերոիդը նույնպես Խոյ աստղագերպում է, ոնց որ երբ որ ամեն ինչից երկու անգամ է կրկնվում, նա ընդհանրապես մենք կոչում ենք Խիրոնյան իրավիճակ,
այսինքն ոնց որ երկակի իրավիճակ, նմանատիպ իրավիճակ։ Եվ այստեղ այս խավարման ժամանակ 2003-ը ծագող նշանը երկվոճակներն էր, բայց ծագում էր Սատուրնը, սիրելի բարեկամներ, այսինքն չարաբաստիկ Սատուրնը, որը սահմանափակում է ազատությունը այնուամենայնիվ չի թողնում մարդիկ մի խոսքով ընտրության, իհարկե այդ ընտրությունները ևս բավականին բարդ են ընթացել, այդ 2003 թվականի ընտրությունները, եթե դուք հիշում եք, շատ այսպես ընդհանրություններ կան այս քարտեզների մեջ, հետաքրքիր, որը նույնպես նշանակում է, որ եւ ուրանն էր այդ ժամանակ գտնվում երկնքի գագաթնակետին, տեսեք, այս անգամ Նեպտունն է գտնվում գագաթնակետի մոտ, Մեդիում Կելի մոտ, իսկ այն ժամանակ ուրանն էր, դա նշանակում է, որ այդ ժամանակ ավելի այսպես ռադիկալ տրամադրված մասաները շատ էին, ավելի այսպես կտրուկ հեղափոխական տրամադրված մասաները բավականին շատ էին, որը եւ փաստորեն կամ տրամադրությունները այսպես հակաիշխանական, որը եւ փաստորեն հետագա հանգեցել 2008 թվականի մարտի 1-ին, գիտեք, բայց այստեղ Նեպտունն է գտնվում, իսկ Նեպտունը այսպես կտրուկ փոփոխություններ ինքը չի սիրում, ինքը ստվերային մոլորակ է։ Լավ, սիրելի բարեկամներ, ես արդեն բավականին շատ խոսում եմ, վերլուծությունը իհարկե շատ հետաքրքիր է, անհատապես դուք ինքներդ հիշեք, թե ինչ է տեղի ունեցել ձեր հետ 2003 թվականի մայիս ամսին, դե բնականաբար պարտադրիչի դա հենց մայիսի 16-ին տեղի ունեցած լինի, ընդհանրապես 2003 թվականի ընթացքում, նաև հունիս 6 ամիս հետո, թե ինչ փոփոխություններ են տեղ ունեցել ձեր կյանքում, եւ դուք կպատկերացնեք, ինչպիսին կլինի այս լուսնայախը, որտեղ նմանատիպ ոնց որ երկվոճակ այսպես քույրեր լինեն այս խավարումները, շատ հետաքրքիր է։ Անցնենք, սիրելի բարեկամներ, ով նյութը շատ է, շատ հետաքրքիր է նյութը, ինձ լսեք մինչև վերջ, անցնենք կենթանակերպի նշանների համար կանխատեսումներին, սիրելի խոյեր, որտեղ եք, սիրելի խոյեր, ձեզ համար այս խավարումը լինելու է 8-րդ աստղատանը, սիրելի բարեկամներ, գիտեք, որ 8-րդ աստղատունը կապված է ֆինանսների, վարկերի, պարտքերի, ժառանգության հետ, նաև ինչ-որ ֆինանսավորման հետ, ինչ-որ պրոյեկտների ֆինանսավորման հետ նաև, և դուք պետք է հետամուտ լինեք ձեր ֆինանսական այդ ակտիվների վերլուծությանը, եթե ինչ-որ ժամկետանց կամ ինչ-որ երկար ժամանակ ձգձգվող, որ դուք երկար ժամանակ տարիներ ժամանակ մուծում եք այդ վարկերը, պարտքերը, եթե դուք ունեք այդպիսի վարկեր, ապա լավ է դրանցից ազատվել, ընդհանրապես լուսնային խավարումը դա նա է, որից մենք պետք է ազատվենք, այսինքն ցանկալի չէ ինչ-որ նոր գործողություններ սկսել, նոր գործընթացներ այսպես հրահրել այդ ընթացքում, այդ լուսնային խավարման ժամանակ, այլ ցանկալի է արդեն եղածածը բերել իմի, բերել ինչ-որ արդյունքի, բերել վերջնակետի, որշակի գնահատականի և ավարտի հասցնել նախկինում սկսված ձեր բոլոր գործերը, կոնկրետ խոյերի համար դա վերաբերվում է ֆինանսական ոլորտին, սիրելի բարեկամներ, այսինքն դուք պետք է թե վարկեր ունեք, եթե ինչ-որ հիպոտեք ունեք կամ ինչ-որ ֆինանսական հնարավոր է, դուք ինչ-որ որոշակի գումարներ ունեք, որը դուք պետք է վերածեք, օրինակ էլեկտրոնային, վերափոխեք էլեկտրոնային փոխեր սարքեք, հնարավոր է նաև դա, կամ ինչ-որ նոր հաշիվ բացեք, նոր քարտ բացեք, նոր բիտկոին գնեք, օրինակ ինչ-որ, եթե ունեք այդպիսի հնարավորություններ, սիրելի Կարինե, ես մանրամասն անդրադառնում եմ այդ ձեր բոլոր հարցերին իմ ալիքում, այժմ ես ներկայացնում եմ կանխատեսումները կենթանակերպի նշանների համար, և նաև նշանակում է, որ ֆինանսավորման փոփոխություն կարող է տեղ ունենալ, ենթադրենք դիցուք, եթե ձեզ պահում էր ձեր ամուսինը կամ ինչ-որ կնոջ միջոցով էր այդ գումարները դուք ստանում, այսինքն դա կարող է ավարտվել այդ ֆինանսավորումը, և դու կարող է նոր ֆինանսավորման աղբյուրներ գտնեք, այսինքն նոր աշխատանք կարող է գտնեք, նոր ինչ-որ
Ժառանգություն պատահական կարող է դուք ստանաք, այնպես որ շատ խոհերի ֆինանսական վիճակը շատ անկանխատեսելի է, ինչու, որովհետև ուրանը, հիշում եք, նաև ուրանի մասին ես շատ հետաքրքիր վիդեո եմ գրել ալիքիս վրա, գտնվում է խոհերի մոտ երկրորդ աստղատանը, իսկ դա նշանակում է, որ ռադիկալ փոփոխություններ ձեր ֆինանսական ոլորտում, ձեր աշխատանքային ոլորտում, ընդհանրապես փողերը պահելու մեջ կամ ինչ որ ունեցվածքը պահելու մեջ հնարավոր է դուք ինչով անցնեք այդ էլեկտրոնային տարբերակներին եւ էլեկտրոնային գործարքներ անեք ավելի շատ խոյեր։ Ինչ վերաբերվում է ցուլերին, ցուլեր կան ցուլեր, ցուլեր ցուլերի համար, սիրելի ցուլեր, ձեզ մոտ այս խավարումը գտնվում է 7-րդ աստղատանը, սիրելի ցուլեր։ Եվ իհարկե 7-րդ աստղատունը բարձրացնում է հարաբերությունների խնդիր, այսինքն մենք եւ մեր միջավայրը։ Ինչպես ենք մենք հարաբերվում մեր, չգիտեմ, ամուսինների, ընկերների, գործընկերների հետ, եւ այստեղ իհարկե փոփոխություններ պետք է ավարտին հասնել, եթե դուք արդեն վաղուց այո կան, հա, եթե դուք վաղուց հանդիպում եք ինչ որ մեկի հետ, որին հավանում եք, այսպես ցանկանում եք նրա հետ ձեր կյանքը կապել, իհարկե խավարման օրը ամուսնանալ չի կարելի, սիրելի բարեկամներ, լուսնային խավարման օրը հատկապես չի կարելի ամուսնանալ, դե կարող եք ցանկացած այլ օր ամուսնանալ, բայց եթե դուք հանկարծակի որոշեք ամուսնանալ խավարման օրը, շատ դժվար կլինի ձեզ բաժանվել, դա օրինակ ես իմ քրոջ օրինակով գիտեմ, ինքը չլսեց, ամուսնացավ հենց լուսնային խավարման օրը իմիջայլոց եւ բավականին խնդիրներ ունի։ Մի խոսքով, խավարման օրը չէ կարող ամուսնանալ, բայց այլ օրեր իհարկե կարող եք ընտրել ամուսնության համար, որոշեք եւ իմի բերեք այդ ձեր անձնական կյանքը, պետք է հասկանաք, ում հետ եք դուք շարունակում ձեր հարաբերությունները եւ ում պետք է ասեք հաջողություն։ Սա վերաբերվում է ցուլերին։ Նույնը վերաբերվում է ոչ միայն անձնական հարաբերություններին, նաև գործընկերներին, թե ինչ-որ գործնական հարաբերություններ ունեք, որոնք ձեզ տհաճություն են պատճառում, ժամանակ են տանում, քիչ գումար եք դուք դրանով վաստակում, բայց շատ տանջվում եք, ուրեմն պետք է դադարացնեք դուք այդ հարաբերությունները եւ անցնեք, գտնեք այլ աշխատանք, այլ գործընկերներ։ Մի խոսքով ցուլերի, դե ցուլերին ես շատ մանրամասն անդրադարձել եմ, նաև սիրելի բարեկամներ, որտեղ ուրանն է, չէ՞, այդ հեղափոխական ուրանն է գտնվում ցուլ աստղակերպում, եւ նաեւ ասեմ, որ այդ ընդդիմության առաջնորդերից Իշխան Սաղաթելյանը եւս ցուլ է եւ նրա արեգակով է անցնում ուրանը, այսինքն այսպես հեղափոխական տրամադրությամբ է, հա, այդ մարդը հիմա ապրում։ Ահա, երկվորյակներ, երկվորյակներ, կան երկվորյակներ մեզ մոտ, երկվորյակներ, սիրելի երկվորյակներ, ձեզ մոտ այս խավարումը տեղի կունենա 6-րդ աստղատանը, և 6-րդ աստղատունը բնականաբար կապված աշխատանքի և առողջության հետ, 6-րդ տունը անմիջական աղերս ունի մեր առօրյական գործունեության հետ, այսինքն ինչպես ենք մենք ապրում, ամեն օր գնում ենք աշխատանքի գալիս եք, մի խոսքով այդ ամենօրյա գործունեությունը, հնարավոր է ինչ որ ձեզ հին աշխատանքից նորից կանչեն, որ դուք հնարավոր է վերադառնաք այդ հին աշխատանքին, փոփոխություններ կլինեն նաև ձեր բիզնեսում, այսինքն դուք պետք է ինչ-որ ձևով իմի բերեք այն ամենը, ինչ-որ դուք արել եք ձեր աշխատանքում եւ ձեր պրոյեկտներում, հնարավոր ինչ-որ պրոյեկտ եք անում եւ արդեն պետք է ավարտին մոտեցնեք, արդեն պետք է արդյունքներ, որովհետեւ լուսնային խավարումը նշանակում է արդյունք ստանալ, նման կլոր է լուսին այդ ամբողջական արդյունքը, եւ առողջության հետ է նույնպես կապված, եթե նախկինում ինչ-որ խնդիրներ եք ունեցել, ցանկալի է նորից հետազոտվեք, որ հասկանաք արդյոք կան այդ խնդիրները եւ ինչ վիճակում է ձեր առողջությունը, հնարավոր է նաեւ դուք ինչ-որ վերանորոգում եք ձեր բնակարանը, օրինակ, եւ ավարտին, վերջապես ավարտին հասցնեք այդ գործընթաց, այսինքն առօրյական կյանքում
ներկայացնում դրական փոփոխություններ կլինեն ձեզ մոտ երկու օրակներ։ Եվ այստեղ նաև ցանկանում եմ նշել, ընդհանրապես 6-րդ տունը ինքը պարտավորությունների տուն է, պարտքի հենց տուն է։ Այսինքն այն պարտքը, որ դուք ունեք այլ մարդկանց նկատմամբ, ոչ թե ֆինանսական պարտք, այլ պարտք, այսինքն ինչ որ դուք պետք է խնամեք ձեր տարես ծնողներին կամ ինչ որ օգնեք ձեր բարեկամներին, այս սա շատ կարևոր է այս հարցերի կարգավորումը եւս, եւ եթե ինչ որ հակասություններ կան ձեր եւ ձեր բարեկամների, ձեր եւ ձեր միջավայրի, ձեր եւ ձեր ժողովրդի, դա վերաբերվում է Նիկոլ Փաշինյանին, որը եւս երկու օրակ է, ուրեմն այդ հակասությունները պետք է շտապ կերպով լուծել, այդ հնարավորությունը կլինի այս մոտակա ժամանակներում։ Եվ անցնենք խեցգետիններին, սիրելի խեցգետիններ, կան խեցգետիններ, ես ձեզ շատ եմ սիրում, խեցգետիններ, ձեզ մոտ այս խավարումը կլինի 5-րդ աստղատանը, սիրելի բարեկամներ, եւ 5-րդ տունը, գիտեք, դա սիրո, երեխաների, ստեղծագործության, հաճույքների, հանգստի տուն է, այսինքն հնարավոր է ինչ-որ հաջողություններ գրանցեն ձեր երեխաները, ինչ-որ մրցույթներ շահեն, չգիտեմ, մեծ լավ տեղ ընդունվեն, այսենք ուսման մեջ հաջողություններ ունենան, նաև բիզնեսում դուք ունենաք հաջողություններ, սիրելի խեցգետիներ, եւ ստեղծագործության մեջ, այսինքն հնարավոր է դուք բացահայտեք ձեր մեջ ինչ-որ նոր ստեղծագործական ջիղ, նոր ստեղծագործական գիծ եւ օգտագործեք դա ձեր գործունեության մեջ անմիջապես։ Նաև ցանկալի հանգիստ, այսինքն եթե դուք երկար ժամանակ չեք մեկնել հանգստի, անթատ աշխատել եք, դա լավ չի եւ ցանկալի է մեկնել հանգստի այս ընթացքում։ Հաջորդը առյուծներ, առյուծներ, կան առյուծներ, սիրելի առյուծներ, ձեզ մոտ այս խավարումը համընկնում է 4-րդ աստղատան հետ, եւ դա մեր հայրենիքն է, 4-րդ տունը դա մեր հայրենիքն է, մեր տունն է, մեր բնակարանն է, մեր բնակավայրն է առյուծների համար, ահա այս խնդիրն է, այսինքն եթե դուք ինչ-որ երկար ժամանակ ինչ-որ տան վաճառք եք արել, չի ստացվել ձեր մոտ վաճառել բնակարանը, ինչ որ կամ ցանկացել եք ինչ որ հողամաս գնել, կամ ցանկացել եք ձեր բնակարանը վերանորոգել, ապա լավ ժամանակ է դա իրականացնելու համար։ Դա նաև կարող է նշանակել ձեր մոտ տեղափոխություն, էմիգրացիա, այլ երկրում ինչ որ քաղաքացիություն ստանալը։ Նաև ընտանեկան փոփոխություններ կարող լինեն ձեզ մոտ, սիրելի առյուծներ, ընտանիքի ընդլայնում, հնարավոր է հղիություն, հնարավոր է ինչ որ, եթե դուք արդեն տարիքով մեծ եք, նաև ձեր երեխաները ամուսնանան եւ հատկապես տղան կարող է հարս բերել տուն, որ ընդլայնվում ընտանեկան, կարող է նշանվել, մի խոսքով ուրախ իրադարձություններ տանը, և տան նաև տան վերանորոգում։ Հնարավոր է խնդիրներ առաջանան նաև ծնողների հետ, քանի որ 4-րդ տունը դա նաև ծնողների տունն է, և դե բնականաբար պետք է հետևեք, ուշադրություն դարձնեք նաև ձեր ծնողներին այս ընթացքում։ Կույսեր, սիրելի կույսեր, սիրելի կույսեր, ձեզ մոտ այս խավարումը 3-րդ աստղատանն է, եւ 3-րդ տունը իհարկե խորհրդանշում է շփումները, հարաբերությունները մոտակա մեր միջավայրի հետ, այսինքն հարևանների հետ, դե ամենամոտ մարդիկ դա հարևաններն են, եւ մեր քույրեր, եղբայրներ, մոտակա բարեկամներ, համադասարանցիներ, նաև համակուրսեցիներ, համադասարանցիներ, այսպես մոտակա միջավայրում շփումը, նաև ինքը հնարավոր է տա ձեզ նոր ծանոթություններ, իհարկե հետընթաց Մերկուրիի ժամանակ նոր ծանոթություններ են կանել, բարենպաստ չեն, ես նկատում եմ անձնական ինչ որ հետագա պերսպեկտիվայով, հետագա հեռանկարով, եթե դուք ուզում եք ամուսնանաք, եւ այդ ժամանակ հանկարծակի հայտնվում է մեկը, դա հանկարծակի չի հայտնվում, այդ մեկը ձեր կարմիկական պարտնյորն է, սիրելի բարեկամներ, այսինքն նախկին կյանքերից եկած մեկն է, որ մի ոչ միշտ այդ տեսակ մարդկանց հետ հնարավոր է ստեղծել ամուր ընտանիք, դա պետք է հաշվի առնեք։
Բայց հետագայում, այսինքն հունիսի 3-ից հետո դու կարող ես իհարկե ծանոթանալ եւ այդ ծանոթությունը հետագայում վերաճի ինչ-որ ավելի լուրջ հարաբերությունների։ Նաեւ կար ճանապարհորդությունների մասին է խոսում։ Կար ճանապարհներ, հնարավոր է գնեք կամ վաճառեք, ավելի շատ երևի վաճառքը հարմար կլինի այդ ընթաց մերկուրի ժամանակ, որովհետեւ գնելը ցանկալի չէ մեքենա։ Դե հնարավոր է նաև դե ինչ որ դուք ուզենաք նոր լեզուներ վերապատրաստում անցնեք, այսինքն նոր լեզուներ սովորեք եւ հետագայում նոր այսպես աշխատանքային հնարավորություններ բացի դա ձեր առջև։ Եվ այսքանը կույսերի մասին, սիրելիներս, եւ անցնենք կշերքներին, կշերքները անհամբեր սպասում են, կան կշերքներ դիտողների մեջ, կշերքներ, ուրեմն կշերքներ, ձեզ մոտ այս խավարումը հայտնվում է երկրորդ աստղատանը եւ դա ֆինանսական փոփոխությունների, ֆինանսների տուն է, ընդհանրապես երկրորդ տունը նաեւ արժեքների տունն է, այսինքն փոփոխությունները վերաբերվում են եւ ձեր գործունեությանը, եւ ձեր վարձատրությանը, եւ ձեր ինքնագնահատականին, այսինքն հնարավոր է դուք մտածեք, հասկանաք, որ ձեզ չեն գնահատում ըստ արժանվույն եւ դուք շատ ավելի բարձր աշխատավարձի եք արժանի, շատ ավելին եք արժանի, ավելի բարձր պաշտոնի եք արժանի եւ այդ փոփոխությունները առաջանան ձեր կյանքում, աշխատանքային փոփոխություն կարող է տեղի ունենալ, ֆինանսական ինչ որ ֆինանսական փոփոխություններ, կարող է ուշացումներ լինեն աշխատավարձի վճարումների հետ կապված եւ այլն։ Դե բնականաբար, քանի որ աճելու է ձեր ինքնագնահատականը, հնարավոր է դուք որոշեք ընդհանրապես հաջողացել ձեր այդ տախտկալի մի բաղաղ աշխատանքին եւ ձեր սեփական գործը հիմնադրել, այնպես որ քշերքներին շատ հիանալի ապագա է սպասվում այս ընթացքում։ Սիրելի Վարսիկ, եթերները պահպանվում են, դու կարող ես դիտել, այո, ցուլերի մասին ես արդեն ասացի։ Կարիչներ, սիրելի կարիչներ, կան կարիչներ։ Նոր ասացի կշերքները, կան կարիչներ։ Ես ինքս կարիչ եմ, սիրելի բարեկամներ, եւ շատ ուժեղ եմ, ճիշտ ասած, շատ ուժեղ եմ զգում այս խավարումը, մի քիչ ինքնազգացողության, այսպես տատանումներ ունեմ, դե էներգետիկան շատ հզոր է լուսնային խավարման, ընդհանրապես նա հատկապես ներազդում է մարդու աստրալ մարմնի վրա, այսինքն էմոցիոնալ զգացմունքային մարմնի վրա է անդրադառնում։ Կարիչներ, դուք այս խավարման դրոշակակիրներն եք, սիրելի բարեկամներ, առաջամարտիկներ, այսինքն առաջին հերթին իհարկե ձեր վրա է ազդելու, որովհետև այս խավարումը համընկնում է ձեր առաջի աստղատան հետ։ Եվ իհարկե առաջին աստղատունը դա ինքնագնահատականն է, դա մեր հարաբերություններն են միջավայրի հետ, ես եւ նրանք։ Հնարավոր է ինչ որ անձնական խնդիրներ ունենաք, հնարավոր է եթե նախկինում արդեն լուրջ անձնական խնդիրներ են, ամուսնության մեջ ինչ որ խնդիրներ, հնարավոր է նաև բաժանություն, որովհետև ուրանը հիշեցնեմ, որ գտնվում է կարիչների մոտ 7-րդ աստղատանը, որը բերում է հանգեցնում այդ բաժանումներին։ Եվ կամ ամուսնություն նաև կարող է տալ նոր պարտներ, եթե դուք երկար ժամանակ փնտրում եք ձեր երկրորդ կեսին, չի ստացվում, այսինքն ինչ որ հարմար թեկնածուների չեք հանդիպում, ահա այս խավարումից հետո բարձր է հավանականությունը, որ դուք կարող եք հանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Մի խոսքով, այդ բոլոր այն իրավիճակները, որոնք ստեղծելու են այդ խավարումից հետո, իհարկե կապված կլինեն հարաբերությունների հետ, սիրելի բարեկամներ։ Նաև կարող է հարաբերությունները ոչ միայն գործընկերների եւ ընկերների եւ պարտներների հետ լինեն, զուգընկերների հետ լինեն, այլ ընտանեկան, ընտանիքում փոխհարաբերությունների հարցեր նույնպես կարող առաջանան։
Ընդհանրապես ես հիշեցնեմ կարիչներին, որ լուսնային հարավային հանգույցը, որը կոչվում է վիշապի պոչ, նա գտնվում է հիմա կարիչում, սիրելի բարեկամներ, և ինքը խորհրդանշում է մեր նախկին կյանքը, մեր այն ամենը, ինչ որ մենք արել ենք նախկինում և նախկին կյանքերում, և մեր այս կյանքում ավելի վաղ ինչեր ենք արել, և ահա մենք պետք է ինչ որ բանից հրաժարվենք, ինքը խորհրդանշում է հրաժարում ինչ որ բանից, որպեսզի մի ինչ որ նոր բան մտնի մեր կյանք, այնպես որ դիմադրել պետք չէ, սիրելի կարիճներ, եթե ինչ որ հարաբերություններ արդեն իրենց դարն ապրել են, արդեն ձեզ համար դա տանջանք է, ցանկալի է, ուրեմն դուք ավար, ասենք հերիք է, բավական է, դա կարող է լինել և անձնական կյանքին վերաբերվող այս հարաբերությունները, և գործնականին, եթե ինչ-որ գործնական հարաբերությունների մեջ եք այժմ և դա ձեզ չի բավարարում, ապա դուք պետք է դնեք այդ վերջակետը, որովհետև այդպես էլ շարունակել հնարավոր չէ։ Այսինքն շատ կարևոր փոփոխություններ են ձեզ սպասվում, սիրելի կարիչներ։ Եվ նաև ինքը խորհրդանշում է ֆինանսական խնդիրների ավարտ։ Եթե ինչ-որ դուք նախկինում, այսինքն վարկեր, պարտքեր, դա, ապա ցանկալի ավարտին հասցնել։ Նաև ձեր մոտ կարող է լինել, քանի որ առաջիտունը ևս կապված է ինքնագնահատականի հետ, ձեր մոտ կարող է լինել ինչ-որ սենց լուսարձակում, ուղեղի մեջ փայլատակում կարող առաջանալ, և դուք որոշեք բարձրացնել ինչ-որ գինը ձեր, ասենք, ծառայությունների, կամ փոխել ձեր աշխատանքը, կամ փոխել ձեր արտաքին տեսքը, և դա կնպաստի ձեր գործնական և անձնական կյանքի ավելի բարելավմանը։ Մի խոսքով, սա կտրուկ փոփոխություններ է նշանակում կարիճների համար, որովհետև ասացինք, որ այդ հարավային հանգույց, այդ պոչը վիշապի, նա վերացնում է այն ամեն, ինչ որ մեզ պատճառում է ցավ, ինչ որ մեզ պատճառում է տառապանք, դա կարող է լինել նաև ֆիզիկական ինչ որ խնդիր, այսինքն ինչ որ հիվանդություն, որից դուք ազատվեք, ինչ կարող է հարմար ինչ որ բժիշկ հայտնվի, կամ ինչ որ մեկը հայտնվի, մի խոսքով պարտադիր չէ դա լինի ինչ որ օֆիցիալ բժիշկ, որը որ ձեզ օգնի նաև հոգեբանական նորեն այսպես ազատվել այդ հնից, հոգեբան հայտնվի ձեր կյանքում և օգնի ձեզ դուրս գալ այդ վիճակից։ Շատ կարևոր է ունենալ այս դեպքում նաև լավ հոգեբան ընկեր, այսինքն եթե ձեզ ձեր ամուսինը, ձեր ընկերը կամ ընկերուհին օժտված են այդ ընդունակությունը, նրանք ևս ձեզ կարող են օգնել ազատվել հնից, որտեվ կարիճը գիտեք, որ ֆիքսված նշան է, նա քիչ դժվար է հնից ազատվում, բայց դա անհրաժեշտ է ապագայում ավելի բարձր նվաճումներ ունենալու համար, կարիճների մոտ դա շատ կարևոր խնդիր է։ Վերջապես հասանք աղեղնավորներին, աղեղնավորներ, սիրելի աղեղնավորներ, այս խավարումը հայտնվում է ձեր 12-րդ աստղատանը, և 12-րդ աստղատունը ևս բերում է ազատագրում, այսինքն ինքը վերջին աստղատունն է, և պետք է դուք իմի բերեք ձեր բոլոր գործերը, հնարավոր է ինչ-որ ճանապարհորդություններ, ինչ-որ դուք ազատագրվեք ինչ-որ բեռից, որ տարիներ շարունակ դուք կրել եք, վերջապես դուք կարող եք թոթափել այդ բեռը, ազատվել այդ բեռից։ Դա վերաբերվում է կյանքի ամենատարբեր ոլորտներում, թե ֆինանսական, թե գործնական, թե էմոցիոնալ, ազատագրում է խորհրդանշում, ավարտ է խորհրդանշում այս խավարումը ձեզ համար։ Հնարավոր է նաև ձեզ ինչ-որ օգնություն լինի, այսինքն հայտնվի մի մարդ, որը ինչ-որ ձեզ կարևոր խորհուրդ տա, կարևոր ուղղություն ցույց տա, և դա ճիշտ լինի, և դուք այդ խորհրդին հետևելով հասնեք հաջողության։ Ձեզ անհրաժեշտ է նաև տևական հանգիստ, որովհետև շատ աղեղնավորներ, շատ բարդ այսպես էմոցիոնալ իրավիճակներում են հայտնվել առաջներում, և հիմա պետք է մի քիչ հանգստանալ։ 12-րդ տունը կարող է խորհրդանշել նաև էմիգրացիա, սիրելի բարեկամներ, այսինքն երկրից կարող է տեղափոխվեք կամ հնարավոր է ինչ-որ փաստաթղթեր ձևակերպեք և ստանաք քաղաքացիություն։
Վերջապես հասանք այծեղ ջուրներին, Աննա, բարև ձեզ։ Վերջապես հասանք այծեղ ջուրներ կան, բարև ձեզ այծեղ ջուրներ։ Դուք ուրեմն ձեզ համար այս խավարումը 11-րդ աստղատանն է լինելու, և սա արդյունքի ստացման տուն է, այսինքն եթե նախկինում դուք ինչ-որ գործունեություն եք ծավալել, ճիքեր եք գործադրել, գիտեմ, որ այծեղ ջուրներ շատ աշխատասեր են, և ճիքեր են գործադրում իրենց նպատակին հասնելու համար, եւ շատ նպատակասլաց են այդ եղջյուրները։ Այդ պատճառով այս խավարումը ձեր գործունեության արդյունքը ձեզ կտա, այսինքն դուք կտեսնեք այդ արդյունքները։ Ընդհանրապես 11-րդ տունը դա ընկերների, շփումների, օնլայն բիզնեսի տուն է։ Եթե դուք օնլայն բիզնեսով եք զբաղվում, դա շատ լավ է, դու կարող ես նոր բարձունքների հասնել։ Հնարավոր է որոշ ընկերներից դուք հիասթափվեք, որոշ այսպես միջավայրերից դուք դուրս գաք և գտնեք ինչ-որ նոր միջավայրեր, որոնք ձեզ ավելի հաճելի են։ Դա խորհրդանշում է նաև մի խոսքով միջավայրի փոփոխություն, կարող է տեղի ունենալ նոր հանդիպումներ նոր մարդկանց հետ, դե բնականաբար նոր հանդիպումները ասեցինք, որ ավելի լավ կլինի հունիսի 3-ից հետո, երբ Մերկուրին ուղընթաց դառնա։ Այսքան այս եղջյուրների մասին։ Վերջապես շուտով դուք կազատագրվեք այս չարաբաստիկ Պլուտոնից, Պլուտոնը 23 թվականի մարտին դուրս է գալու այս եղջյուրից, սիրելի բարեկամներ, եւ այս եղջյուրները պես կզգան հանգստության, ազատության շունչը կզգան, թե Պլուտոնը բռնարարը չթողնում, որ դուք ձեզ ազատ զգաք։ Գշերքների մասին նոր ասեցի, սիրելի Տամարա։ Անցնենք ջերհոսներ, սիրելի ջերհոսներ, սիրելի ջերհոսներ, ձեզ մոտ այս խավարումը 10-րդ աստղատանն է, և ընդհանրապես 10-րդ տունը դա մեծ նվաճումների տունը, այսինքն 10-րդ տունը ձեր ամբողջ կյանքի այսպես նպատակի դուք կմոտենաք այս ընթացքում, կյանքի նպատակը։ Դա վերաբերվում է և կարիերային, և աշխատանքին, և ինչ-որ եթե դուք ստեղծագործում եք, ստեղծագործության մեջ կհասնեք բարձրագույն կետի, եթե դուք ինչ-որ այլ օնլայն գործունեություն եք ծավալում, ևս շատ լավ է, հնարավոր է նոր աշխատանք, նոր կարիերա, նոր ղեկավարներ կարող է գան ձեզ մոտ, հնարավոր է նոր դուք ստեղծեք նոր ձեր սեփական բիզնեսը։ Ընդհանրապես սա հեղինակության տուն է, 10-րդ տունը նաև հեղինակության մեջ կարող է ձեր տեղ ունենալ փոփոխություններ, այսինքն ավելի հեղինակավոր դառնա ձեր խոսքը, և հասնեք նոր հաղթանակներ, եթե դուք ինչ-որ մրցույթներում եք մասնակցում, կլինեն հաղթանակներ ձեզ մոտ։ Սա վերաբերվում է ջերհոսներին, սիրելի բարեկամներ։ Եվ վերջապես, սիրելի ձկներ, ես ձեզ շատ եմ սիրում, սիրելի ձկներ, խոսենք ձկներից։ Ձեզ մոտ այս խավարումը 9-րդ աստղատանն է, իսկ 9-րդ աստղատանը դա երազանքների, ճանապարհորդությունների, հեռավոր արտասահմանի, գործնական ճանապարհների տուն է, և ընդհանրապես նաև կապեր արտասահմանցիների հետ, կապեր ինչ-որ հեռավորի հետ, այդ ամեն թեմաները իհարկե ձեր կյանքում շատ ակտուալ կլինեն այս ընթացքում։ Հնարավոր է նաև, քանի որ այս խավարում ընդհանրապես ես կրկին նշեմ, որքան որ ինքը ֆինանսական նշաններում է, և ցուլ է, և կարիճ է, ինքը նրանք վերաբերում են ֆինանսական նշանների, դա բոլոր նշանների մոտ փոփոխություններ կառաջացնի իրենց ֆինանսական կյանքում, և ձկների մոտ կարող են ավելի շատ փոխանցումներ դրսից գալ, դա այդպիսի փոփոխություն կարող է լինել, եթե ինչ-որ իրավական խնդիրներ կան ձկների մոտ, անպայման դատ է գնում, ապա այդ կգա, կլուծվի անպայման, այդ բոլոր հարցերը կկարգավորվեն, կլուծվեն։
Եվ հնարավոր է նաև էմիգրացիա, քաղաքացիության ստացում, եթե դուք բարձրագույն կրթությամբ դեռ սովորում եք, դուք անպայման կստանաք դիպլոմի, քննություններ եւ դիպլոմի ստացում։ Հնարավոր է ամուսնություն արտասահմանցվեց, սիրելի բարեկամներ, իհարկե դա առաջին ամուսնությունը չի լինի, ձեր դա կրկնամուսնությունը կլինի։ Ահա։ Եվ նաև հետաքրքիր է, որ եթե դուք այդ ժամանակ ուզենաք բաժանվեք, դա արդեն ընդմիշտ կլինի, այսինքն այն որոշումները, սիրելի բարեկամներ, դուք կայացնում եք այս խավարումների միջանցքում, դրանք շատ դժվար է փոխել, այնպես որ շատ ուրախ եղեք այդ հատկապես այդ կարևոր օրերին, օրինակ վաղը, հենց այդ մայիսի 16-ին կարևոր որոշումներ մի կաց, այսինքն ճակատագրական որոշումների մասին է խոսքը։ Եվ վերջապես թորների մասին լուր կարող է ունենալ ձկները։ Մի երկու օր առաջ մոտս մայր ու աղջիկ էին եկել, շատ էսպես հիացած, թե մենք ձեր մշտական հետևորդներն ենք, բոլոր ձեր եթերները նայում ենք, եւ անձնական խնդիր ուներ աղջիկը, մայրը անընդհատ հարցնում էր. Իսկ թորներ երբ կլինեն, իսկ թորներ կունենամ, եւ հետո վերջում ասեց, որ ես ձուկ եմ, այսինքն թորների մասին խաբարը լուրը ինքը ստացավ հենց այդ խավարման նախորիակ իմպաստորեն, որը ևս պատահական չէ, ամեն ինչ պատահական չէ, սիրելի բարեկամներ, ամեն ինչ, եսպես տեսնում եք, ամբողջականության մեջ է, պետք դիտարկել։ Ահա, ես սիրելի Նատալի բոլոր նշաններին անդրադարձա, եթերները պահպանվում են, այնպես որ դուք կարող եք դիտել սկզբից, ոչ մի խնդիր չկա, այժմ մի փոքր ուղակի շունչ քաշեմ եւ անցնենք մեր երկրորդ հետաքրքրագույն թեմային, փայտե օձի ամսվա մասին, որը եւս շատ հետաքրքիր բաներ ունեմ ձեզ պատմելու, այդ հատվածները տան մեջ, բացական, դրական եւ այլն։ Բոլորը, սիրելի Արման, ես բոլոր կենթանակերպերին անդրադարձա, տակավում կլինեն վիդեոները, մենք կբաժանենք ամեն կենթանակերպի մասին առանձին վիդեոյով, դուք կարող եք դա դիտել։ Շնորհակալ եմ Արմինե, դե բարդ ժամանակներ են, պետք է լինել պոզիտիվ, որտև պոզիտիվը ներգրավում է, ձգում է դեպի մեզ պոզիտիվը, եթե մենք անթատ դժգոհ դեմքով, այսպես թաղման արարողության դեմքով ապրենք այս կյանքը, բնականաբար դա մեզ ավելի երջանիկ չի դարձնի, սիրելի Արմինե։ Մի փոքր ուղղակի մի երկու րոպե ես շունչ քաշեմ եւ անցնենք մյուս թեմային։ Նյութը շատ է, սիրելի բարեկամներ, մի փոքր ավելի երկար կարող ես ձեզ պահեմ, ու մի հնարավոր մի կես ժամ էլ տևի, եթե մի կես ժամ ավել տևի, բայց հնարավոր է մյուս կիրակի չլինի եթեր, արդեն նյութ կունենաք նայելու, սիրելու, մտածելու։ Սիրելի բարեկամներ, գիտեք, որ մայիսի 5-ին 2022 թվականի Երևանի ժամանակով 16:27 րոպեին սկսվել է փայտե օձի ամիսը, դա Երևանի ժամանակով։ Բոլոր այս ժամային փոփոխությունները, եթե դուք այլ երկրներում եք, այլ քաղաքներում եք ապրում, իհարկե նայեք ձեր քաղաքի համեմատությամբ անպայման ժամային այդ տարբերությունը անպայման պետք է հաշվի առնել։ Եվ փայտե օձի ամիսը կշարունակվի մինչև հունիսի 5-ը, երբ որ կսկսվի հրեղեն ձիու ամիսը, շատ հետաքրքիր ամիս է լինելու հունիսը, սիրելի բարեկամներ, դա հրեղեն ձին, դա մոնոլիթ է, մոնոլիթ ձաձի է, եւ ինքը
կոտրում է, չի սիրում զիջումներ, չի մի խոսքով շատ հետաքրքիր բարդ ամիս է լինելու նաև հունիսը։ Իսկ ինչ վերաբերվում է փայտե օձի ամսվան, այս ամիսը դե նա գիտեք, որ ճամփորդող ձի է օձը, այսինքն չի սիրում այսպես դանդաղ, նա սիրում է ամեն ինչ արագ, արագ, արագ փոփոխություններ է սիրում, արագ ինչ-որ զարգացումներ է սիրում, սակայն դրան իհարկե դիմակայում է հետընթաց Մերկուրին, հիշեցնեմ, որ Մերկուրին հետընթաց է մայիսի 10-ից մինչև հունիսի 3-ը ընկաճամնակատվածում, եւ դա իհարկե օձի, այդ ճամփորդող ձի օձի սկզբունքին հակասում է, դրա պատճառով պետք չէ զարմանալ, որ դանդաղ է ձեր մոտ ինչ-որ բան ստացվում, չէ, խնդիրներ չեն լուծվում ժամանակին, ձգձգումներ կան, հատկապես փաստաթղթերի հետ կապված, ներդնդած Մերկուրին տալիս այդ ձգձգումները, դա նորմալ է, սիրելի բարեկամներ, և այս մի քիչ իհարկե օձի ակտիվ սկզբունքին հակասում է հետընթաց Մերկուրին, այդ խնդիրները կլինեն այս ամսվա ընթացքում։ Բացի այդ, իհարկե ես նշեմ հատկապես բախման օրերը կամ ավերիչի օրերը, ավերիչ օրերը, այսինքն խոզի օրերը, ընդհանրապես օձի ամիսը մի փոքր անբարենպաստ է խոզի ամսում, այսինքն նոյեմբերին կամ տարվա ընթացքում, թե խոզի տարին, եթե ծնված եք, ծնվածների համար դա ուղղակի այնպես հաշվի առեք, իսկ այդ օրերը, երբ որ օձը բախվում է խոզի հետ, դրանք են մայիսի 22-ը և հունիսի 3-ը, տեսեք հունիսի 3-ը ինչքան բախտորոշ օր է լինելու, և այդ ժամանակ երկեսելի բարեկամներ այդ օրերին, այդ քանդման ավերի օրերին ցանկալի չէ որևիցե կարևոր գործ ձեռնարկեք դուք, դա ջնջեք ձեր օրացույցից, նամանավանդ հունիսի 3-ը շատ վատ օր է, որովհետև այստեղ կանգնում է Մերկուրին, եթե հանկարծակի դուք ուզենաք ինչ-որ փաստաթղթեր ձևակերպեք, ինչ-որ կարևոր մուծումներ անեք, ուրեմն այդ օրը խնդրում եմ մի արեք, որովհետև դա կձգձգվի այդ ամենը։ Ես ուզում եմ ասել նաև, որ այս ամիս ակտիվանում է հրեղ, այսպես կոչված հրեղեն կամ անշնորակալության պատիժը, սիրելի բարեկամներ, այս անշնորակալության պատիժը կարող է տարբեր կերպ դրսևորվել, ով որ ունի սրտանոթային խնդիրներ, հրեղեն պատիժը կարող է այդ խնդիրները ավելի բորբոքել, եթե դուք ունեք ճնշում, եթե դուք ունեք ինչ-որ սրտի անոթների հետ կապված, պետք է շատ զգուշ լինեք այս ընթացքում, որտև կրակը հզորանում է, կրակը շատ հզոր է, դա գալիս է ամառը, արդեն եկել է ամառը և կրակը ուժեղանում է, իսկ ուժեղ կրակի ժամանակ այդ խնդիրները ավելի ակտիվանում են, և դա ընդհանրապես այդ անշնորակալության պատիժը նաև նրա խնդիրն է անհամբերություն, այսինքն շատ պրոբլեմներ կարող առաջանալ ճանապարհներին, հնարավոր են վթարներ, հնարավոր են ինչ-որ հրդեհներ, պետք է շատ զգուշ լինել այդ իմաստով, և առհասարակ ինքը ինչի է կոչվում անշնորակալության, որովհետև կարող է դուք շատ բոլորին օգնում եք, նպաստում եք և այլն, բայց ձեզ ասեն իսկ ինչ եք անում, որ այսինքն անշնորակալ վերաբերմունք, դրան միակ լուծումը դա շնորակալության տեխնիկաներն են, այսինքն պետք է ամեն ինչի համար այս կյանքում մենք շնորակալ լինենք, մենք լինենք սիրելի մել, ես մանրամասնորեն ներկայացնում եմ այդ ամենը իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ ալիքի վրա, կարող եք այնտեղ դիտել, սա ինչ որ ես խոսում եմ վերաբերվում է ընդհանրապես բոլորին, և շատ կարևոր է այս ընթացքում շնորհակալ լինել այն ամենի համար, ինչ որ մենք ունենք, այդ դեպքում այդ հրեղեն պատիժը ձեզ կշրջանցի և դուք նրա ազդեցությունը այդքան չեք զգա, այսինքն ձեզ կապահովագրեք ընդհանրապես այդ պատժի
Vat astăzi Իսկ պատժի ուրերն են, պատժի ուրերը ես հիշեցնեմ, հրեղեն պատիժը դա այն է, երբ տվյալ օրվա մեջ կուտակվում են հետևյալ 3 կենթանիները. Վագրը, օձը եւ կապիկը, դրանք առաջացնում են հրեղեն պատիժ, սիրելի բարեկամներ. Եվ ահա այդ օրերն են, դա նաեւ երբեմն այդ ժամանակ ակտիվանում է նաեւ մեր թշնամին, ինչու, որովհետեւ այդ ժամանակ հենց մայիսի 12-ին անցած տարի հենց այդ հրեղեն պատիժար կայր օրվա մեջ եւ անգամ ժամն էին նրանք հաշվի առել, իսկ այս տարի շատ ավելի հեշտ է, որովհետեւ վագրի տարի է, ուցի ամիս եւ երբ գալիս է կապիկի օրը, ամբողջականանում է այդ հրեղեն պատիժը եւ արդեն 3 ճամփորդող ձիու առկայության պայմաններում արագ հնարավոր է հասնել, այսպես իրանց պատկերացմամբ, առաջ խաղացում, նոր տարածքների գրավում եւ այլն։ Հենց այդ պատճառով են օգտագործում այս հենց ճամփորդող ձիու օրերը։ Ես անցած տարի դրա մասին խոսել եմ, այս պարզապես հիշեցնեմ ձեզ։ Եվ ահա այդ օրերն են, սիրելի բարեկամներ, դա մայիսի 7-ն էր, եթե դուք հիշում եք, եւ մայիսի 7-ին այդ սոտքում եղավ, այդ գրակոցները եղան սոտքում։ Մյուս օրերը, որոնք ևս վտանգավոր են, դա ամսի 19-ը եւ մայիսի 31-ը, այդ օրերը հրեղեն պատժի առկայության պայմաններում շատ ճակատագրական եւ վտանգավոր օրեր կարող են լինել, այնպես որ զգուշացեք, եթե նամանավանդ դուք ունեք, այսինքն կապիկի տարում եք ծնվել կամ վագրի տարում եք ծնվել, օծի ամսում, մայիսին ասենք, կամ օգոստոսին եք ծնվել, կամ փետրվարին եք ծնվել, եւ դա արդեն ձեր մոտ ավտոմատ ակտիվանալու այդ պատիժ, այդ օրերին պետք է շատ զգուշ լինել։ Մայիսի 19-ին եւ 31-ին, ամսի 7 արդեն անցավ, ես դրա մասին զգուշացրել եմ եւ այդպես էլ եղավ։ Հիմա մի քիչ անդրադառնանք լավ օրերին։ Իհարկե ամսվա մեջ կան նաև լավ օրեր, միայն վատը հում չի։ Լավ օրերը ամսի 17-ը, օրինակ, եթե դուք ուզում եք ինչ-որ բանի նախապատրաստվեք, եթե առողջության հետ կապված ինչ-որ խնդիրներ ունեք, ապա մայիսի 17-ին լավագույն օրն է, որպեսզի դուք դա անեք։ Բացառությամբ մկան տարվա ծնվածների, մնացածը կարող են դա անել։ Նաև ամսի 18-ը մայիսի բարենպաստ է նախապատրաստման եւ առողջության հետ կապված խնդիրների կարգավորման համար։ Բացառությամբ ցլի տարում ծնվածների համար, եթե ցլի տարում եք ծնվել, այդ օրը մի օգտագործեք, մեկ ուրիշ օր օգտագործեք։ Եթե դուք ուզում եք հասնել կարիերայում հաջողության, ֆինանսական հաջողության, ինչ-որ գործնական նախաձեռնություններ ունեք եւ այս բարդ ամսվա ընթացքում բարդ ֆինանսական ամիս է մայիսը եւ նաեւ հունիսը, եթե այնուամենայնիվ ուզում եք հասնել հաջողության, ուրեմն օգտագործում եք մայիսի 23-ը եւ 24-ը։ Մայիսի 23-ը կարող են բոլորը օգտագործել բացառությամբ ձիու տարվա ծնվածների, իսկ մայիսի 24-ը ևս բոլորը բացառությամբ այծի տարում ծնվածների։ Նախապատրաստման եւ առողջական հարցերը կարգավորելու համար բարենպաստ են ամսի 27-ը, մայիսի 27-ը եւ 28-ը։ 27-ը անբարենպաստ է շան տարում ծնվածների համար, այսինքն բոլորը կարող են օգտագործել, բացի շան տարում ծնվածների, իսկ 28-ը բոլորը օգտագործում են բացառությամբ խոզի տարում ծնվածների։ Եվ վերջապես դա նախապատրաստումն է եւ առողջական խնդիրների լուծումը։ Եվ վերջապես հունիսի 2-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար եւ առաջ խաղացման, հունիսի 2-ը բացառությամբ վիշապի տարում ծնվածները, բոլորը կարող են օգտագործել բացառությամբ վիշապի տարում ծնվածները։ Անցնենք, մի քիչ էլ խոսեմ, արդեն երևի ձանձրացաք, հոգնում եք, մի քիչ էլ ես ուզում եմ խոսել այս ամսվա թռչող աստղերի մասին, եւ ես ձեզ երկար չեմ զբաղեցնի, եղանակը տատանողական է, ահա, որոնք են այս ամսվա, այս փայտե օծի ամսվա լավագույն հատվածները, սիրելի բարեկամներ,
Ունենք երկու հիանալի հատված, դա հյուսիսն է եւ հարավը։ Այդ երկու հատվածները իդեալական հատվածներ են։ Հատկապես եթե դուք բիզնես գործունեություն եք ծավալում, եթե դուք ուզում եք ավելի նոր ապրանքներ ստեղծեք, նոր ինչ-որ գծեր, ապրանքագծեր, նոր գաղափարներ ներարկեք այդ բիզնեսի մեջ, հատկապես բարենպաստ է հարավային հատվածը։ Այստեղ հայտնվում է երրորդ աստղը, այսինքն տարվա 9-ին մոտենում է երրորդ աստղը եւ ձևավորում է շատ լավ միություն, այսինքն 9-րդ աստղը դա հրեղեն, կրակի աստղն է եւ միանում է երրորդ աստղը, ստեղծվում է շատ լավ միջավայր, շատ լավ է բիզնեսի համար, ստեղծագործող մարդկանց համար, կարիերայի աճի համար եւ եթե ֆինանսական աճ է ձեզ անհրաժեշտ, ապա անպայման հարավային հատվածը օգտագործեք, այդտեղ նստեք, մտածեք, ինչ որ գործնական զանգեր կարող եք կատարել հարավային, ձեր տան հարավային հատվածում։ Եվ հիանալի հատված է նաեւ տան ուրեմն հյուսիսը, սիրելի բարեկամներ, առաջին աստղին, ջրային աստղին, բարի մարդկանց աստղին, օգնող մարդկանց աստղին, այստեղ միանում է ամսվա 4-րդ աստղը, 4-րդ աստղը դա ռոմանտիկայի աստղը, այսինքն եթե դուք ուզում եք ինչ-որ նոր ռոմանտիկ ծանոթություններ, հետագա զարգացման, ապա հատկապես ձեր ուշադրությունը դարձրեք դեպի հյուսիսային հատվածը։ Լավ է շփվել նաև, լավ է նոր կապեր հաստատել մարդկանց հետ, լավ է այդ հատվածում փնտրել ինչ-որ օգնական մարդկանց, նաև օգնող, այսինքն այն մարդկանց, ովքեր կարող են ձեզ ուսուցիչների, կարող են ձեզ սովորացնել ինչ-որ բան եւ նրանց հետ շփվել այդ հատվածում։ Դե լավ է ուսման համար, եթե ինչ-որ քննությունների հետ կապված ինչ-որ խնդիրներ ունեք, կարող եք այդ հատվածը նաև օգտագործել։ Ամենա անհաջող հատվածները, սիրելի բարեկամներ, պետք է ես ձեր ուշադրությունը հրավիրեմ, ամենա անհաջող հատվածը իմ կարծիքով դա հարավ արևմուտքն է։ Հարավ արևմտյան հատվածում, քանի դուք գիտեք, որ տարվա 2-րդ աստղն է գտնվում, որը հիվանդությունների աստղն է, եւ գալիս է այնտեղ 5-րդ աստղը, որը հրեղեն աստղ է, որը հողեղեն աստղ է, այսինքն շատ ուժեղ, հողային, քարացնող էներգիաներ են, եւ դա վատ միություն է։ Հարավ արևմտյան հատված ընդհանրապես տան տիկնոջ հետ է կապված, այսինքն մեծ կնոջ հետ, հա, ամենամեծ տարեց կնոջ հետ է կապված, եւ նա կարող է ունենալ խնդիրներ, որովհետեւ այստեղ գտնվում է անհաջողությունների, դժբախտությունների 5-րդ աստղը այս ամիս եւ տարվա հիվանդությունների 2-րդ աստղը։ Այստեղ դե ցանկալի չէ, այստեղ եթե հանկարծ խոհանոցն է հարավ արևմտյան հատվածում, ուրեմն կատեգորի կարգելվում է, սիրելի բարեկամներ, այստեղ ինչ որ շատ գրակ վառել, հատկապես եթե դա գազոջախ է, դա շատ վատ է, հարավ արևմուտքում չի կարելի, որտեվ դա կակտիվացնի այդ երկու հողային աստղերին։ Մյուսը ես բավականին լարված եմ տեսնում նաև այդ հյուսիս-արևելյան հատված, այստեղ 8-րդ աստղն, 2-րդ աստղն է միանում, մի փոքր խնդիրներ կան այստեղ, բայց կարելի է օգտագործել, եթե անշարժ գույքի հետ կապված ինչ-որ խնդիրներ ունեք, այդ դրանք կարգավորել, կամ ներդրումների համար կարող եք օգտագործել այս հատված, հյուսիս-արևելյան հատվածը։ Բավականին բարդ է ուրեմն նաև հարավ արևելյան հատված, այստեղ իհարկե տարվա ընթացքում շատ դրական 4-րդ աստղն է գտնվում, ռոմանտիկ աստղն է, բայց նրան հյուրընկալվում է 7-րդ աստղը, դա մետաղական աստղ է, անհաջող է այդ հարավ արևելյան հատվածում այս աստղը, քանի որ ինքը մետաղ է եւ տապորում է փայտը, հա, 4-ի փայտը, համատեղություն չի, բայց դու կարող ես դա օգտագործել ինչ-որ ուսուցման համար, նոր ինչ-որ հմտություններ ձեռք բերելու համար։
Բայց այնուամենայնիվ հնարավոր են ինչ-որ ընտանեկան խնդիրներ, եթե շատ գտնվեք այդ հատվածում, վեճեր, ընտանեկան խնդիրների կհանդիպեք։ Արևմուտքն էլ ևս մի փոքր խնդրահարույց է, որտեղ այստեղ գտնվում է ջախջախված բանակ 7-րդ աստղը ամբարենպաստ, և գալիս է մայիս ամսին առաջին աստղը, այստեղ առաջին աստղը ջրային աստղ է, դրանց միությունը ևս այդքան էլ անբարենպաստ չէ։ Այնուամենայնիվ, եթե դուք ուզում եք ինչ-որ ելույթներ եք ունենում, պետք է նոր կապեր եք ուզում հաստատեք, ապա այս հատվածը շատ լավ է։ Ձեր ուզում եք ներկայացնել ձեր գործունեությունը, ձեր եթե ունեք ինչ-որ, ասինքն ստեղծել եք արդեն ձեր պրոդուկտը, ուզում եք դա ներկայացնեք, այնուամենայնիվ այս հատվածը բարենպաստ է սիրային կապերի համար։ Իհարկե լավ է միայնակ մարդկանց, եթե դուք ամուսնացած եք, եթե և ակտիվացնեք այդ հատվածը, դա վատ կավարտվի։ Եվ մնաց որը, մնաց արևելյան հատված, արևելյան հատվածը նետրալ հատված, այստեղ տարվա 3-րդ աստղին մոտենում է 6-րդ աստղը, դա կարող է խորհրդանշել նաև կոնֆլիկտներ աշխատավայրում, եթե աշխատում է կոնֆլիկտներ աշխատավայրում կարող է լինել, և հյուսիսարևմտյան հատված, այստեղ 6-ի ու 9-ի, նու միջակ, շատ միջակ հատված է, հնարավոր է այստեղ, ավելի լավ է այստեղ քնել կամ աշխատել, հնարավոր են այնուամենայնիվ կոնֆլիկտներ ընտանիքում, ընդհանրապես այս մայիս ամիսը շատ հարուստ կարող է լինել կոնֆլիկտների, մի քիչ կոնֆլիկտային ամիս է, և այսինքն եթե դուք աշխատում եք, մենակ եք ապրում եւ աշխատում եք, կոնֆլիկտներ կունենաք ձեր ղեկավարության հետ, սիրելի բարեկամներ։ Այսքանը, սա ես ներկայացրեցի թռչող աստղերը, հիմնականում օգտագործեք հարավային հատվածը և հյուսիսային հատվածը, կենտրոնական հատվածում շարունակում է գտնվել 5-րդ աստղը և ընդհանրապես այդ բոլոր ուղությունը հյուսիսարևելք և հարավ-արևմուտք, ամբողջությամբ հողային աստղեր են կուտակվում, դե ում հողը օգտակար չէ, այդտեղ այդքան էլ ցանկալի չէ գտնվել, հողը ստեղծում է ինչ-որ կանգային երևույթներ, այսինքն եթե դուք ինչ-որ խնդիրներ ունեք առողջական, օրինակ երակների լայնացում, ինչ-որ թոքային խնդիրներ ունեք, դրա փայծախը, այդ ամբողջը հողի ազդեցության տակ է գտնվում, դա վատ է։ Այսքանը, այստեղ բուրը քննարկվում է հունիսի 22-ը, ինչ է, դե սիրելի բարեկամներ, հունիսի 22-ը դա, այդպես հնարավոր չի ասել, դա պետք է նայել նաև տարին, տարեթիվը, նաև վայրը ծննդյան և նաև ծննդյան ժամը, այդ ամեն ինչը արվում է անհատական խորհրդատվության ժամանակ, և դու կարող եք դիմել, և մանրամասն ես կնայեմ ձեր անհատական հորոսկոպը նաև բաձին, որը նույնպես շատ հստակ ճշգրիտ պատասխանում է ձեզ ուզող հարցերին։ Սիրելի բարեկամներ, արդեն ժամ 16 րոպե գտնվում ենք ուղիղ եթերում, իհարկե դուք էլ եք հոգնել, արդեն էլ ինֆորմացիան լավ չի ընկալվում, ես պարզապես ուզում էի ասել, որ հունիսը լինելու է շատ ճակատագրական, ինչու, որովհետև հունիսին այդ չարաբաստիկ 7-րդ աստղը ջախջախված բանակը հայտնվելու է կենտրոնում, այսինքն կենտրոնը դա բոլոր երկրի կենտրոնն է, մայրաքաղաքն է, այսինքն 5-ի և 7-ի համադրությունը ամենա անբարենպաստ համադրությունը, որը հնարավոր է պատկերացնել, և քաղաքում և հատկապես քաղաքի կենտրոնը գտնվելու է այդ վատ աստղերի ազդեցության տակ, հնարավոր է ինչ-որ վատ զարգացումներ լինեն, այնտեղ այնպես որ շատ ես անձամբ ավելի շատ հունիսի համար եմ անհանգստանում։
Այս քանը դե հունիսի մասին իհարկե ավելի մանրամասն մենք կներկայացնենք հունիսին, արդեն հունիսի սկզբին կխոսենք։ Այս քանը ես ձեզ մաղթում եմ հիանալի օր և խավարումների միջանցքի թեթև ավարտ, վերջապես պրծնում են այդ չարաբաստիկ խավարումները, արդեն հոգնել ենք, վատ ենք զգում և տարբեր և ճնշման տատանումներ և տրամադրության տատանումներ, տարբեր այլ խնդիրներ, մի խոսքով վաղը կավարտվի։ Եվ հույսով եմ, որ արդեն կհանդիպենք ոչ թե մի շաբաթ, այլ մի շաբաթ։ Ստեսություն ձեզ, լավ եղեք, հաջողություն։